Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդների բանակին առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Ձեր բաժանորդագրությամբ դուք նպաստում եք, որպեսզի մեր աշխատանքն առավել մեծ տարածում գտնի։ Եվ այսպես արտգործնախարար Արարատ Միրզոյանը Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական ու եվրասիական հարցերով տեղակալ Քերոն Դոնֆրիդին է ներկայացրել Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Միրզոյանը նշել է, որ Լաչինի միջանցքի արգելափակման ադրբեջանական կողմի իբր բնապահպանական հիմնավորումները եւ հնչող մեղադրանքները կեղծ են, ընդգծելով, որ Ադրբեջանը պարտավոր է առանց որևէ նախապայմանների վերականգնել Լաչինի միջանցքի նոյեմբերի հերակողմ հայտարարությամբ ամրագրված ռեժիմը։ Նախարարը զրուցակցին է ներկայացրել և Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Դոնֆրիդը զրուցել է նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ, կոչ արել անմիջապես ձեռնամուխնի լինել դիվանագիտական լուծման որոնմանը, որը թույլ կտա իրականացնել ապրանքների տեղափոխումը Լաչինի միջանցքով։ Արարատ Միրզոյանը եւ ԵԱՀԿ գործող նախագահ Հյուսիսային Մակեդոնիայի արտգործնախարար Բույար Օսմանին հեռախոսազրույցի ընթացքում անդրադարձել են տարածաշրջանային անվտանգության օրակարգի մի շարք հարցերի։ Օսմանին հայտարարություն է տարածել, նշել, թե ուշադրությամբ հետևում է Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակին։ ԵԱՀԿ գործող նախագահը վերահաստատել է լարվածությունը թույլատնելու եւ կայուն խաղաղության հասնելու ջանքերում անձնապես ներգրավվելու պատրաստակամությունը, նշելով, որ կայցելի Հայաստան եւ Ադրբեջան։ Միացյալ Նահանգների Հելսինկյան հանձնաժողովը Թվիթերի էջում գրել է, թե Լաչինի միջանցքով առևտրի եւ տարանցման արգելափակումը նպաստում է Ղարաբաղում հումանիտար աղետին եւ պետք է անհապաղ դադարեցվի։ Ադրբեջանը բարոյական պատասխանատվություն է կրում Արցախի հայերի բարեկեցության ապահովման համար։ Այս մտահոգիչ իրավիճակը եւս մեկ վկայություն է այն բանի, որ Ռուսաստանը ոչ հուսալի անվտանգային խողովակ է, ոչ էլ լեգիտիմ միջնորդ խաղաղության համար հարավային Կովկասում կամ այլուր։ Հերթական անգամ Մոսկվան օգտագործում է հայերի եւ ադրբեջանցիների տառապանքը իր ցինիկ եւ եսասիրական նպատակների համար, ասվում է հայտարարությունում։ Դավիթ Բաբայանը ազատվել է Արցախի արտաքին գործերի նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնից։ Արցախի արտաքին գործերի նախարար է նշանակվել Սերգեյ Ղազարյանը, ազատվելով Հայաստանում Արցախի մշտական ներկայացուցիչի պաշտոնից։ Արայիկ Հարությունյանի հրամանագրերով Սրբուհի Արզումանյանը նշանակվել է արտարադատության նախարար, Արամ Սարգսյանը քաղաքաշինության նախարար եւ Արմեն Մանգասարյանը սոցիալական զարգացման ու միգրացիայի նախարար։ Արցախում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները բուժկենտրոններում 9 բուժառու վերակենդանացման բաժանմունքում է, որոնցից 4-ը ծայրահեղ ծանր վիճակում։ 11 երեխա արևիկ բուժմիավորման, նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքում է։ Շրջափակման մեջ է ընդհանուր առմամբ 120,000 մարդ, ներառյալ 30,000 երեխա։ Արցախում հումանիտար ճգնաժամը խորացնող գործոնների թիվը ավելացվել է եւս 1-ով՝ 3 Գորիս Ստեփանակերտ 110 կիլովատ Արցախը Հայաստանից ծնուցող միակ բարձրավոլտ գծի 33-րդ կիլոմետրում արձանագրվել է վթար։ Ադրբեջանը թույլ չի տալիս կազմակերպել վերականգնողական աշխատանքներ։ Միայն ներքին ռեսուրսներն ունենալով Արցախը ներգոնացել է հովարային անջատումների։ Գորիս Ստեփանակերտ 110 կիլովոլտ բարձրավոլտ գծի 33-րդ կիլոմետրում վթարը արձանագրվել է հունվարի 9-ին ժամը 14:30-ին։ Ըստ սարքավորումներով արձանագրված տվյալների վթարը գտնվում է Արցախը Հայաստանից ծնուցող միակ բարձրավոլտ գծի Աղավնո Բերձոր հատվածում։ Նշված գիծը բավականին բարվոք վիճակում է գտնվում, վերջերս բավականին լուրջ աշխատանքներ էր տարվել, երբ որ մինչև այն ժամանակը, երբ որ մենք հնարավորություն ունենք այդ գծի վրա աշխատել, թարմացվել հնարավոր բոլոր նյութերը եւ հաղորդալարը եւ համապատասխան անհրաժեշտ բոլոր նյութերը թարմացվել են եւ այդ իսկ պատճառով վթարը որպես այդպիսին մեր կարծիքով ինքներեն չպիտի որ լինի։ Վթարի պատճառները հայտնի չեն։ Ադրբեջանական կողմի ապակառուցողական դիրքորոշման պատճառով անհնար է նշված հատվածում իրականացնել շրջայց եւ կազմակերպել վթարավերականգնողական աշխատանքներ։ Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II կաթողիկոսին է հանձնել Ռուսաստանի Դաշնության պատվոր շքանշանը։ Կաթողիկոսը ըստ պաշտոնական մեկնաբանության պետական պարգևին արժանացել է Վլադիմիր Պուտինի հրամանագրով Ռուսաստանի եւ Հայաստանի միջև հումանիտար մշակութային կապերի զարգացման գործում ունեցած մեծ ավանդի համար։
Սահմանադրական դատարանն է վարույթ ընդունել միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրության սահմանադրականության հարցով գործը, դատականության օրը փետրվարի 14-ն է։ Կառավարությունն անցյալ տարեվերջին խնդրել է պարզել, թե 1998 թվականին ստորագրված, բայց այդպես էլ չվավերացված միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը հակասություն ունի Հայաստանի սահմանադրության հետ, թե ոչ։ Գործող զեկուցող է նշանակվել դատավոր Վահե Գրիգորյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժել է Ռոբերտ Քոչարյանի հայցն ընդդեմ Նիկոլ Փաշինյանի եւ Հայաստանի Հանրապետության։ Դատարանի վճռի մեջ նշվում է, որ Նիկոլ Փաշինյանի կողմից Ռոբերտ Քոչարյանի անմեղության կանխավարկածը խախտող հայտարարություններ չեն արվել 2021 թվականի մարտի 1-ին տեղի ունեցած ելույթի ընթացքում։ 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի այն ժամանակվա կառավարողները բանակը հանեցին ժողովրդի դեմ հայաստանի քաղաքացիներին գնդակահարելու որոշում կայացրին։ Շատ կարևոր է արձանագրել, որ այս գործով մարտի 1-ի գործով կան մեղադրվող անձինք, որոնք այսօր կանգնած են դատարանի առաջ, ասել էր Փաշինյանը։ Դատարանը հետազոտել է Փաշինյանի ելույթը եւ գտնում է, որ այն քաղաքական գնահատականներ էր պարունակում։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ 24-րդ հայցադիմումը։ Դատախազությունը պահանջում է Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանից եւ նրա այդ փոխկապակցված 6 անձանցից հոգուտ Հայաստանի բռնագանձել Երևանի Ավան վարչական շրջանում գտնվող 6 բնակելի տուն, 1 հասարակական նշանակության տարածք, ջերմուկում գտնվող 1 առանձնատուն, 2 տրանսպորտային միջոց, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որը կազմում է 1 միլիարդ 528 միլիոն դրամ, միջնորդել են նաև բռնագանձել 853 միլիոն դրամ։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել նաև նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմումը։ Կոստանյանից եւ նրա այդ փոխկապակցված 3 անձանցից պահանջում են բռնագանձել Երևանում գտնվող 1 բնակարան, Ծաղկաձորում եւ Ջրվեժում գտնվող 2 առանձնատուն, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որը կազմում է մոտ 364 միլիոն դրամ, կբռնագանձվի նաև մոտ 174 միլիոն դրամ որպես ստացված Ապորինի եկամուտների մնացորդ և մոտ 276 միլիարդ դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով։ Հայաստանը Forbes-ի կողմից ճանաչվել է 2023 թվականի լավագույն տուրիստական ուղություններից մեկը։ Հայաստանը գեղեցիկ երկիր է, հարուստ պատմությամբ եւ մշակույթով։ Այստեղ կան զարմանալի բնապատկերներ, լեռներ, Սևանալիճը, բազմաթիվ հնագույն ճարտարապետական հուշարձաններ, ինչպիսիք են Գառնուտաճարը եւ Հախպատի վանքը։ Դրանցից մի քանիսն ընդգրկված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմամշակութային ժառանգության ցանկում, գրում է հեղինակ Քերոլայն Լուպինին։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր բաժանորդներին առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Ադրբեջանի նախագահ քննադատել է Եվրամիությանը առանց Բաքվի հետ համաձայնեցնելու Հայաստան Ադրբեջանի հետ սահման քաղաքացիական նոր առաքելություն ուղարկելու համար։ Պայմանավորվածություն ձեռք էր բերվել 2 ամսով, որը սակայն ինչ-որ պատճառով խախտվել է, դժգոհել է Ալիևը։ Խոսելով բանակցությունների մասին, նա պնդել է, թե այսօր Ադրբեջանը դրանց համար հարմար հարթակ է դիտարկում Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները։ Եվրամիությունն էլ կարող է նման հարթակ լինել, եթե ազնիվ պահի իրեն, ասել է Ալիևը։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, թե մոտ ժամանակներս Մոսկվայում կկայանա Սիրիայի, Թուրքիայի եւ Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպումը։ Անցած ամիս էլ 3 երկրների պաշտպանության նախարարներն էին հանդիպել Կրկին Մոսկվայում։ Իրանի գլխավոր դատախազ Մոհամադ Ջաֆար Մոնթազերին իրավապաներին հրահանգել է ակտիվացնել պայքարը հիջաբ կրելու կանոնների խախտման դեմ, վճռականորեն ճնշել հիջաբի հրապարակային հեռացումը։ Ըստ Իրանի օրենսդրության, նման խախտումների համար բացի տուգանքներից սպառնում է 10 օրից մինչև 2 ամիս կալանավորում, իսկ նրանց համար, ովքեր համոզում են հրաժարվել հիջաբից, նախատեսվում է մինչև 10 տարվա ազատազրկում։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը խորհրդարան է ներկայացրել օրինագիծ, որը կոչված է սահմանափակելու հիմնական հանրային ծառայություններ մատուցող մասնագետների գործադուլի իրավունքը։ Կառավարության գաղափարը պարտավորեցնելու է երկաթուղային աշխատողներին, բժիշկներին, ուսուցիչներին ու հրշեժներին, նույնիսկ գործադուլների ժամանակ, բնակչությանը ծառայություններ մատուցել նվազագույն անհրաժեշտ մակարդակով։
Ռուսական բժշկական համայնքի ներկայացուցիչները բացնամակով դիմել են նախագահ Վլադիմիր Պուտինին, պահանջելով դադարեցնել ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի նկատմամբ ծաղրը և նրան անհրաժեշտ բուժօգնություն տրամադրել կալանավայրում։ Հրապարակման պահին այն ավելի քան 100 բուժաշխատող է ստորագրել։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը նոր պայմանագրեր է խոստացել Բելարուսի դեմ Ուկրաինայի հակամարտությունում նրա ունեցած դերի համար։ Նրա խոսքով Եվրամիությունը կընդլայնի պայմանագրերը նրանց նկատմամբ, ովքեր ռազմական առումով աջակցում են Ռուսաստանի գործողություններին Ուկրաինայում, դրանք են օրինակ Բելարուսը կամ Իրանը։ Պոլիսի ամսագիրը հայտնել է, որ Թուրքիան սկսել է կասետային հրետանային զինամթերք առաքել Ուկրաինա անցյալ տարեվերջին։ Թուրքիան Ուկրաինային ուղարկում է այսպես կոչված երկակի նշանակության զինամթերք, որը արտադրվել է այս երկրում Սարա պատերազմի ժամանակ։ Կասետային զենքն արգելված է 2010 թվականին ընդունված միջազգային կոնվենցիայով, սակայն դրան չեն միացել Ուկրաինան, Թուրքիան, Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Ուկրաինայում ամենաթեժ ճակատը այսօր Դոնեցկի մարզի Բախմուտի շրջանում է, ավելի կոնկրետ Սոլեդար քաղաքը, որի գրավման մասին Երևանից իրարամերժ տեղեկություններ են ստացվում։ Սոլեդարը 10 կիլոմետր է հեռու Բախմուտից, որը ռուսական ուժերն արդեն մի քանի ամիս է փորձում են գրավել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 113,100 ռուս զինվորի, ոչնչացվել է 3088 տանկ, 6161 զրահամեքենա, 2077 հրետանային համակարգ, համազարգային կրակի 434, հակաօդային պաշտպանության 217 համակարգեր, 285 ինքնաթիռ և 275 ուղղաթիռ։ Հավանեք և միացեք մեր 100 հազարավոր հետևորդներին առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան էջերում ձեր բաժանորդագրությամբ, դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնը առավել լսելի լինի։